Հուլիսի լույս 21-ի գիշերը ժամը 3:20-ին Պարեկային ծառայության Երևանի գնդի առաջին գումարտակի առաջին վաշտի ոստիկանները Բաշինջաղյան առաջին նրբանցքում կանգնեցրել են Հրազդան քաղաքի բնակիչ 27-ամյա մի երիտասարդի վարած Toyota-ն։ Կասկածներ են ցակել, որ մեքենայում կարող են լինել արգելված իրեր։ Կասկածները հաստատվել են։ Մեքենայի սրահի իրերի պահման խցիկում ատրճանակի նմանվող առարկա կար։ Վարորդն ու մեքենան ներկայացվել են ոստիկանության Մաշտոցի բաժին, նշանակվել է փորձաքննություն, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։